Իզուր չէ, որ մարտական արվեստները ցուցադրելու պատասխանատվությունը իր վրա է վերցրել ATV-ին, որովհետև այնտեղ ներգրաված են նաև Հայաստանի կամեկի ֆեդերացիան ներկայացնող պրոֆեսիոնալ հայ մարզիկները։ Շարունակում են նաև պատմության գրքի էջերի հեղինակներ դառնալ մի շարք հայ մարզիկներ։ Այսօր ձեզ կներկայացնենք այդ առաջատարներից մեկին։ Վաղ հասակից բնակվում եմ Հոլանդիայում, բայց երբեք չեմ մոռանում, որ իմ մեջ հոսում է հայ արյուն։ Ես բանում եմ, դու խփում ես, ձախ, աջ, ահա, ինքը ոնց որ ինքն այն, խփում ա նայ, աջ ձեռը, ես ձեռը պահում ա գլխի մոտ, մյուսն ա խփում, մյուսն ա պահում սե, եթե ինք եսի բաս թողեց, ես ինչ սրային ձեռը ներքև, նայ, խոսքիս այդ ենց, եթե ինք եսի բաս թողեց, ես կան տակից իրան խփեմ, բայց եթե ինք եսի պա իր գլխը մոտ, էլ չի կպնի, որտեմ ինքը դեմն ա արդեն, չի կարում էլ կպնի, ահա, մի հատ էլ, ձախ աջ, ահա, սկսում ենք այդ կոմբինացիայով, ժամանակ, սկսանք, ահա, սխույն։ Մի քիչ առաք այդ կոմբինացիան, չենք պարում, մեկ երկու, մեկ երկու։ Այդ ենց։ Այդ ենց։ Նայս նոր ես ձեզ ասացի ձախ աճ, ձախ աճը խփում ես, հետ ես հետում ինքը, որտև եթե դու խպեց ինքը կարողա քո վրա էլի գա, դու մի հատ ես ոտով տանում ես, հետ հենց գալիս ա, աճըդ գցում ես էլի առաջ, նայ, ձախըդ կրերեք, ձախ աճ, գալիս ես առաջ, սպասի ես խփեմ նոր, ձախ աճ, տում, հասկացակ, նայ, ձախ աճ, տում, հիմա դու, Այդ ենց։ Մեկ երկուս, իրեք, մայի ու դարները։ Ես կեզ ասեցի հողը չէ, այդ ենց, մեկ երկուս, Են ձերն ես խփում, մի հատ էլ, մեկ, երկուս, իրեք, ավրես։ Մեկ, երկուս, երեք, չորս, մեկ, երկուս, երեք, չորս, ահա, ժամանակ։ Ես ես ման, դու առաջ ես չէ գալու, էլ բան չեմ կանալու ես անում, բայց երբ որ ես առաջ գամ դու խփելու ունես, ես կես կոդրում եմ կով ուդարը ժամանակ, հասկացակ, կայնի մենք մի տեղում ես կայնում, սավե։ Մեկ, երկուս, երեկ, չորդ, նա իմա իմ ուսը առաջ ավելի, կարչում եմ հետ ուսես, ու էլի ամի հատ ավելանում, մեկ, երկուս, երեկ, չորդ, ու հինք, ահա։ Վերջի ուդարը բնի նակաուտը լի, որ դու ռինգի ժամանակ նակաուտը բնի, վերջի ուդարը, վերջի անկյունը։ Արա կապես, այդ ենց, վերջինը ուժեր, վերջինը մոշին դինի։ Ավելացնում ենք ոտքի արված, լոու կիք, մեկ, երկուս, երեք, չորս, հինգ, լոու կիք, լոու կիքի խփելու ժամանակ ես ձախ ոտը չեք թողում նույն տեղը, իսկ երբ որ ես ձախ ոտը ստանեմ այն կողմ, այդ վաղ ինչքան ուժ ունեմ կարամ խփեմ ոտով, դավայ։ Վեց, ես ոտը տանված դուս, դավայ մի հատ էլ, մեկ, երկուս, երեք, չորս, հինք, վեց, ապրես, այն ատ է։
ձախ, հետո ձախ uppercut, հետո պահում ես ասիստե, աչ, աչ uppercut, դավա, հիմա դու ես, չէ, չէ, ձախով, նայք, մեկ, երկուս, երեկ, չոր, բայց ձերնեք ձեզ մտի պակվա ես էլի, որ չկարնան uppercut-ի ժամանակ իրենք տակով անսկասնի, լի արդին, դավա, միատ էլ, մեկ, երկուս, երեկ, չոր, այդ ենց. Այդ ենց, վերջ ուդարը սպասում ես, նա եսի ինչ ռեակցիա ենք տալի, նոր փորին ես ուդարը խպում։ Նա ես, սկսում ես ենց։ Այդ վերջին ամենա ուժեղն ալնում։ Մեկ, երկուս, որ ես տակիցով խպում, իրա ձերները բարձանմա բեր է։ Այդ ինչ է նշնակում, իրա փորը բացումա լրիտ, որ դու եսի խպում ես, իրա ձերները բարձացար, մեկ, մեկ, երկուս, երեկ, երկուս, երեկ, չորս, այդ ենց շարնակում եք, մինչև ժամանակը պրծնի, Նայ, մեկ, երկուս, երեկ, միատ էլ, համ մեջի կոմից, համ դսի կոմից, մեկ, երկուս, երեկ, արակ, արակ, այդ է, այդ է շատ լավ։ Ես ես մետ կոմբինացիա եմ ծուստալի, ես կոմբինացիայով ես ճապոնյայում նակդանոր արեցի ես ճապոնացում, շատ եմ օգտագործում էլ ես կոմբինացիան ես, սկսում ես, վեր, չպայ գլխիտ մոտ ձերներ էդ, այս ենց, վերև, վերև ես անում իրա ձերները լումա վերև, խպում ես վերջում էտո աչով իրա փորին, երկուս, և երկուս իչտում ես ձերը իրեք, մեկ, երկուս, երեք, որ խպում ես, նայ, մի ընեն մի արը, որտև ես, ոնց որ ես եմ ասում պտի անես, չէ, դրամար չէ, պտի քաշես, պտի ծույստաս, որ քաշմ ես ներքև ձերը, նայ, մեկ, երկուս, քաշին ներքև, որ կպնի վերջիտ ուդարը, հա, պտի իչտում ես ներքև, որ պտի չէ չի կպնի վերջի ուդարը, այդ ենք, հա, հասկաց է, որ խպեցին, ճիշտ տարի, բայց, որ խպեցին մեկը, վերջ, որ երկրորդ դու խպում ես, մի սենց կարինի, սենց չեն կարինի, որ խպում ես, պտի ստաղ ճանովը, մեկ, այս սենց մեկ, ժամանակ, սկսանք ազատ բոքս, մերակ ձերներն են օգտագործվում, Thank you.